Ինչքան խնայեցիք։ Մեքենան առակ, 10 էլ ավելացնեմ։ Ինչ առակ։ Ես պարոն Փաշինյան, ընտանիքի նպատակ։ Խնայողության խաղը կենտրոնական բանկի կողմից է, էլի, մշակված։ Իսկ ասենց մենք որպես ընտանիք մեր ծախսերը, բանկային հետ գործարքները։ Սև ցուցակ չգնանք։ Սև ցուցակ չգնանք, վերջում էլ տատիկը մահանա, չմահացավ։ Այդ կարևոր տատիկն եմ ասեց, իսկ առողջապահության Ճիշտ է, դրա համար, այո, դրա համար էլ դրա համար օգտվում էր, մեզ էլ լիքը սենց պլյուսներ ունեցանք, դրա մեր կյանքի առողջության ապահովագրությունից օգտվեց, առողջությունը կարգավորեց, թոշակը ավելացավ, անկանխիկ առևտուրը արեցիք, հետ վճարը ստացավ։ Դրա համար կյանքի որակ, դրա համար մեր կյանքի որակը 40 հասանք մինչև կյանքի որակն ու բարելավ։ Շատ լավ, լավ արեք, առաջ։ Քարտեզներից կարող եք տալ մեզ։ Քարտեզ ունենք, քարտեզ։ Քարտեզ, քարտեզ բերել։ Ես ի սկզբանե այդ ծրագրով եկա մեզ հանդիպելու համար։ Շատ լավ, ուրախ եմ շատ։ Մենք մեկ ֆինանսական գրագիտությունը որ տարիքի երեխեքի հետ եք անում, ամենափոքրերի, ավելի փոքրերի հետ էլ եք, չէ՞։ 16, մենք 16 տենց։ Ֆինանսական գրագիտությունը վերջի ծրագրին, որ մասնակցեցինք, մի քիչ զորամասում եք իրար հետ հանդիպել։ Ես ծառայության ժամանակ է արդեն իսկ։ Ուրախ եմ, եղբայր։ Լավ եղեք։